չէ՞։ Էս մեզանին, չէ՞։ Այո, դա ձեզանով եմ, բայց սա մեզանով։ Հա, համեցեք։ Շնորհակալ ենք։ Եթե դուք մեզ հարցեր չունեք, ապա Չէ, մենք հարցեր չունենք, եթե ինչ-որ բան պակաս կլինի, կկապնենք ձեր հետ, եթե ինչ-որ բան պակաս կլինի։ Մի հատ կարմիր շենք կա, է, այգու մեջ։ Այդ կարմիր շենքի մոտը, բայց հիմա չէ, մենք մի 15 րոպեից ենք հասնում։ Ես քեզ հասնելու զանգեմ։ Ամբե կարող է Facebook-ով live նաև մտնենք։ Էջով թե Հա, խոսքի։ Ընդ տեղում։ Հա։ Հա, կարող եմ։ Ես ճշտել եմ, էլի։ Դա դու ասա։ Եկել ենք թղթերը հանձնել։ Հա, լավ է, ախպեր։ Խերով։ Այսօր է առաջի օրը։ Հանձնելու։ Հա։ Այսօր նախավերջի օրն է հանձնելու։ Արա նախավերջինն է։ Իսկ երբ են պատասխանել ով գրանցվա ով չէ։ Մայիսի 4-ին։ Մայիսի 3-ին։ Ովքեր կլինեն այսպես։ Մեր զապը, մեր համար։ Ձև չկա մեր համար էլ ննա, պետք է նայ խոսքի այնպես բանա, ով որ ոնց որ կարող է փող տա տարբեր լրատվականներ գան։ Հա մենք էսա կօգնեմ ենք, մենակ թե շուտ արեք։ Արեն ինչ է ախպեր, ինչ թղթեր է մեջը։ Եթե հեչ մենք ենք դրել։ Եվ որ ի՞նչն է բերում։ Իրա թղթերը։ Ապե մտի դու ասա մեկն է հասցնում է ճամփին։ Պիտի ստորագրի, է։ Արի տենց արի։ Ապե մի հատ կնես է դնեմ։ Վերջին գործն է։ Այս բան։ Բոլորին դեմ եմ, ժողովրդավարական կուսակցությունն ենք ներկայացնում։ Ես Սպարտակ Տեմտուրեղյան, Արամ Քոչարյան, Իշխան Գևորգյան։ Եկել ենք ամբողջ փաթեթը փաստաթղթերի մուտք անենք։ Քանի հոգուց է բաղկացած ձեր 87։ Նաև տեսանք վերջերս, որ ակտիվ քննադատվում էր ձեր կուսակցության մի անդամ, անունը չեմ հիշում, ով դկարուն էր բոլոր իշխանության բոլոր ներկայացուցիչների, հիմա այդ մարդը ձեր մոտ է նորից։ Մելիք Վարդանյանի հետ եք ենթադրում եմ։ Մելիք Վարդանյանը ինքը մեզ աջակցում է, հիմա էլ է շարունակում աջակցել։ Զուտ իր որոշումով որոշել է ցուցակում չընդգրկվի։ Մեր օրակարգը 100-օրյա օրակարգ է ու ինքը ընդհանուր քաղաքական դաշտի համար ժողովրդավարության տեսանկյունից մի քայլ առաջ օրակարգ է, ու մենք ընդամենը 100 օրով ենք ուզում, ու նաև մեր վարչապետի թեկնածուն հաջորդ ընտրություններին չի մասնակցելու, այսինքն այնպիսի իրավիճակ չի լինելու, որ մեր վարչապետի թեկնածուն մասնակցի ու ձայների 70%-ը բան անի, իր կողմ տանի։ Մենք բոլորին դեմ եմ մարդու քվեն հենց այդ ձև արտահայտելու ենք, այսինքն մենք չենք մնալու մանդատներ ունենանք, թե հաղթանակի, թե պարտության դեպքում, եւ մեր արած փոփոխություններից հետո ավելացնելու ենք բոլորին դեմ եմ քվեաթերթիկը ու հեռանանք։ Այսինքն այդ տեսանկյունից մենք ամբողջովին արտահայտելու ենք։ Կարճաժամկետ իշխանություն եք ուզում։ Այո, այս փուլում այո։ Բայց օրինակ պետությունը, նաև երկիրը պատրաստ է օրինակ 100 օրը մեկ ընտրություններ կազմակերպի, իրականացնի, դա հսկայածավալ աշխատանքի մասին է խոսքը, այսինքն։ Այո։ Մենք կարծում ենք, որ ժողովրդավարության զարգացման տեսանկյունից այդ կարևոր քայլ է ու մենք դա պետք է անենք, անկախ ամեն ինչից։ Բարով ձեզ։ Բարով ձեզ։ Երևի տենց հերթով սկսենք, հա։ Դիմում է։ Սա դիմումն է։ Մենք հատուկ չենք արել, մտածելով, որ դուք դեռ սկան բան եք անում։ Սա որոշումն է համագումարի առաջին 30 թեկնածուների մասով։ Սա Պայմանադրություն է։ Պայմանադրություն է։ Այս սենց տամ ֆայլով։ Էլի ամբողջովին անեցեք։ Գրեմ դրան թե չէ։ Հա։ Կանոնադրությունը բնօրինակ է պետք։ Հա, ես գիտեի։ Գրացակ բնօրինականը ներքևն է, կարամ Գրացակ կանոնադրություն։ Այս վերցրեք, երբ կբերեք, կբերեք, խնդիր չկա։ Ներքևն է, հենց հիմա կբերենք։ Okay, կբերեմ։ Եկեք, ուզում ես Իշխանին ասեմ։ Կնիքն է բերեմ։ Հա։ Կնիք ու կանոնադրություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հենց ամսի 3։ Այդտեղ գալիս ենք էլի ձեր մոտ։ Այո, գալիս եք, որ վիճակահանությանը անձամբ մասնակցեք։ Մենք ձեզ կտեղեկացնենք ընդհանրապես ձեր վերաբերյալ բոլոր նիստերին ձեզ կտեղեկացնեմ։ Շատ լավ։ Մեկ էլ մի հարց էլ, էլի, եթե ինչ որ հարցեր ա լինում փաստաթղթային, մենք պետք է 48 ժամում ուղենք, ճիշտ եմ, չէ՞, հասկանում։ Այո։ Այդ այսօրվանից հաշված է, թե վաղվա վերջնաժամկետից, ոնց է։ Չէ, այդ եթե ԿՀՀ-ն նիստում ձեզ տրամադրի 48 ժամ, Հա։ այդ պահից, բայց շատ հարցեր առանձինս լուծվում են։ Հասկացա, հասկացա։ Ինչպես մնաց։ Քանի էջ է, կարող է։ 17։ Էլ ձեր կուսակցության անունը, ձեր անունը և ստորագրեք։ Չէ, էս մեզ անունը, չէ՞։ Այո, դա ձեզ անունը, բայց սա մեզ անունը։ Հա, համեցեք։ Շնորհակալ ենք։ Եթե դուք մեզ հարցեր չունեք, ապա Չէ, մենք հարցեր չունենք, եթե ինչ-որ բան պակաս կլինի, կկապնենք ձեր հետ, եթե ինչ-որ բան պակաս կլինի։ Շնորհակալություն, հաջողություն։ Այս աշխատելու տեղեր կողեք, էլի։ Չէ, ընկերներ, տենց շատ սովետական կամ դաշնակցական է հնչում, էլի ընկերներ։ Սովետական կամ դաշնակցական։ Հա, բա որովհետև երկուսն էլ ընկեր են ասում։ Այո, տավարիշ։ Տավարիշ։ Կոմրադ։ Հա։ Իշխանը չէ՞ ընկեր շատ, ասենք։ Ստում բայց ինքը ավելի շատ դպրոցի ընկեր Պողոսյանի սկզբունքով ընկեր։ Հա, բոլորին են ընկեր ասում ասել։ Մենակ դպրոցի չէ, գործարանի տնօրենն էլ էր ընկեր խոսքի Պողոսյան, չգիտի, սաղ ընկեր էին։ Փոխտնօրենն էլ էր ընկեր։ Ինչպիսի ջերմ հարաբերություններ։ Հա, սաղ սաղի հետ ընկեր էին, էլի։ Այդ ոնց մարդկանց դիմես, որ պիսի բան, օրինակ ես տենց ասում եմ հայեր, ասում եմ լավա ռուս չեմ, ապա թե չէ չէի գա։ Հենա Արսենն էլ եկավ, Հայկն էլ եկավ։ Հա, Հայկը խոստացել էր ինձ, որ գալու է այդպես։ Լավ ստացվեց։ Խմիչքը գնում բարձր, չէ՞ վերցնում։ Չգիտեմ, ես պատվիրել եմ ստե։ Տես բա։ Չգիտեմ ոնց է։ Հեսա կգա կասեմ։ Այսօր հավաքվել ենք կարևոր կինոդիտման ու քննարկման, խոսքը գնալու է մեդիա մանիպուլյացիայի մասին, ինչի զոհ որ բոլորս ենք եղել տարբեր ժամանակներում, սկսած պատերազմից, վերջացրած հեղափոխությունից հետո պրոցեսները, ընտրական պրոցեսները, ու ցավոք սրտի այս ընտրական պրոցեսը շատ ավելի սուր ձևով այդ ազդեցությունը իր վրա կրում է։ Line Cinema представляет производство Трайбека, Baltimore Pictures и Punch. Ջան, արես շտապ։ Фильм Барри Левинсона. Почему собака виляет хвостом? Потому что собака умнее хвоста. Будь хвост умнее, он вилял бы собакой. Отличная фотка, Джонни. Кого выберешь в следующем заезде? Ինչ զով գիշեր է, մեկն ինձ հիշել է, նա ինձ հուշել է անհուշելի, նա իմ հույսը, անտարակույսը, նա է իմ լույսը կես գիշերին, նա իմ հույսը, անտարակույսը, նա է իմ լույսը կես գիշերին։ եկել էր, կյանքս բեկել էր, բախտս թեքել էր ինքն իր բախտին, բայց արդեն ուշ է, հուշը մշուշ է, սերը քնքուշ էր կես գիշերին, բայց արդեն ուշ է, հուշը մշուշ է, սերը քնքուշ էր կես գիշերին։